Լոռու մարզի Գոգարան համայնքի ղեկավար Արթուր Գալոյանի խոսքով՝ գյուղի առաջնային խնդիրը խմելու ջրի ներքին ցանցի անմխիթար վիճակն է։ 4 տարի առաջ կատարված հաշվարկների արդյունքում պարզ է դարձել, որ ցանցի նորոգման համար անհրաժեշտ է 70 միլիոն դրամ, իսկ համայնքի տարեկան բյուջեն 20 միլիոն դրամ է։ Համայնքում չկա նախակրթարան, էլեկտրասյուների մաշվածության խնդիր եւս կա։ Համայնքն ունի 1300 բնակիչ եւ 304 տնտեսություն։ Գյուղացիների հիմնական զբաղմունքը անասնապահությունն ու հողագործությունն է, իսկ գործազրկության մակարդակը, ինչպես մյուս համայնքներում, այստեղ եւս բարձր է։ Ամենակարևորը այսօր ջրի ներքին ցանցն է։ Անի Հարությունյան, Բոլորակ։